Ինչո՞ւ է կայանում քնքիրը, ինչո՞ւ համարեք դիմում կառավարությանը։ Կառավարությունը կոնկրետ այս պահին Սոցիալ-նախարարությունը միասնական ոչ միայն կառավարությանը, այս պահին մեր խնդիրը կայանում է նրանում, որ հաստատի փաստաթղթերով երկու անգամ տեղահանված քաղաքացի, սակայն ոչ ճանաչում են որպես 20 թվականի տեղահանված, ոչ ճանաչում են որպես 23 թվականի տեղահանված, պատճառաբանությունը որպես 23-ին ասում են, իբր դուք միգրացիան չեք անցել, որպես 20 թվականի նշում են, որ օպերատիվ շտաբի ցուցակներում չկասեն պարագայում, երբ որ այդ նույն օպերատիվ շտաբի միջոցով մենք ժամանակին ստացել ենք բնակարան, ժամանակին ստացել ենք 2 տարեկան երեխայի նպաստը, խնամքի գումարի մասին խոսքը։ Բացի այդ, ցույց ենք տալիս մոտավորապես 20-23 փաստաթուղթ, բոլորը պետական կնիքված, այսպես ասած իրանց համար դա ոչ մի բան է, այսինքն Արցախի անձնագիրը իրանց համար ոչ մի բան է, չգիտեմ, այնտեղ ԶԱԿՍ-ի թուղթ է, 1000 ու մի աշխատանքային գրքույկ կա, 1000 ու մի, բացի դա, ես փաստաթուղթ ունեմ, որ մինչ 20 թվականի պատերազմից հետո Արցախը ճանաչել էր տեղահանված, իր վրա վերցնելով ներդրումային հիմնադրամը, մեր վարկերի մարումը, սակայն այս պահին ոչ վարկերի մարում են անում, ոչ աջակցություն են տալիս, այսինքն ոչ մի բանով, այսպես ասած 20 թվականից ձերքերել տեղահանված ձերքերը լվացած վիճակում ագտնվում։ Խնդիրը բարձրացել է միասնականում, Սոցիալ-նախարարությունում, տեղակամարդու իրավունքների պաշտպանը, կառավարություն բազմաթիվ դիմումներ, սակայն ոչ մի փոփոխություն չկա։ Այսինքն ուղղակի սպասեք, բայց ինչին սպասես, երբ որ արդեն 4 ամիս իրանց ընդունած օրենքից անցել է։ Էլ չասած, որ անձնագրով եւս վերջին հանձնված տարածքի քաղաքացին, սակայն դա էլ իրանց համար ոչ մի նշանակություն չունի։ Հիմա դուք բնակվում եք Վարչապ։ Այո, Վարչապ։ Իրանք ցած ասեմ, ես շեշտում եմ որպես 20 թվականի տեղահանված, այս պայն խոսում եմ որպես 20 թվականի տեղահանված, իրանք շեշտում են դու պիտի ունենաս չլինես սերտիֆիկատի շահառուճ, սերտիֆիկատի շահառուճ չեմ, չունենաս սեփականություն Հայաստանի տարածքում, դա եւս չունեմ, չբացակայես Հայաստանի Հանրապետությունից, առհասարակ Հայաստանի Հանրապետությունից չեմ բացակայել, իրենց ինչ փաստաթուղթ ուզում ես ներկայացրան, եւ նույնն է իրենց համար, դա ոչ մի բան է, թեկուս եւ օրինական կնիքված պետական փաստաթուղթ ցույց ես տալիս, ոչ մի բան, ոչ մի արձագանք, զրո արձագանք, մենք չենք տեսել, մենք չենք լսել, խնդրի մասին տեղյակ չենք, այսինքն այսպես ասած, ես այս 4 ամսվա փորձից հասկացա, որ այն դիմումները, որ քաղաքացին ուղարկում է ուղակի թեկուս էլեկտրոնային կայքով կամ փաստացի բերումա ներկայացնում այդ դիմումը ցանկացած կառույցի առաջին հարկում, ինքը բաժնի պետերի մակարդակից վերև չի գնում խնդիրը, այսինքն համապատասխան X նախարար կլինի, թե փոխնախարար կլինի, իրանք այդ խնդիրը չեն ներկայացնում։ Իսկ ես նման քանի ընտանիք կա։ Իմ իմանալով մոտավորապես 300-400 ընտանիք, ուղղակի չգիտես ինչից կամ քաշվում են կամ վախենում են, բայց այս պահին եթե մարդը ունի դրա կարիքը, ինքը դա լուսաբանում է, բարձրաձայնում է, իսկ եթե իրենց փոխարեն արդեն չեմ կարողանա ասեմ, որովհետև ես բազմից զառաջարկել եմ, որ հավաքվենք, դիմենք խմբովի կառավարությանը, մարդիկ տեղներից չեն շարժվում։ Իրենք բացարձակ ոչ մի տեղ չեն դիմում։ Իրենց ասելով գրավոր դիմումներ ներկայացրել են, բայց թե ուր ու, բայց ստացել են նույն պատասխանը, չկա օպերատիվ շտաբի ցուցակներում այն նույն շտաբը, որը որ իրանք լուծարել են, իր պարտականությունները դրել միասնականի եւ Սոցիալ-նախարարության վրա, որը որ այսօր չի կատարում իր լիազորությունները։